ընդհանրապես ընդամենը 200 000 տարի է, ինչ մարդկությունը ունի այն տեսքը, որով մենք իրան ճանաչում ենք։ Ու սա հիպոթեզ չի, սա ապացուցված գիտական փաստ է։ Այսինքն 200 000 տարի է մարդը հենց սենց տեսք ունի, իսկ միջև այդ կապիկ է։ Ամեն ինչ տենց հեշտ չի, էվոլյուցիան միլիոնավոր տարիներով է աշխատում։ Լավ, 201,000 տարի առաջ ինչ տեսք ուներ մարդը։ Դե մոտավորապես քո նման։ Նվեր ջան, կատակ եմ անում։ Պարզ չէ, որ չէր կարա նախնադարյան մարդը քո տեսքից ունենալ։ Ես քո կատակն լուրջը չեմ տարբերում։ Այն ժամանակ սենց համազգես չկար։ Ավելին, այն ժամանակ գրանինի հյուց չկար, դրա համար մարդիկ ավելի դժբախտ էին։ Ինչ եղավ մեր հաշիվը։ Դուրա։ Դերում չենք շարունակում։ Դե կարող եք զրոյից սկսել, ոնց որ միշտ, կամ մի նոր խաղ խաղանք, օրինակ ոստիկան, որ նույնիսկ եթե պարտվես, հաղթող դու զգաս։ Իրականում վատ բան չես ասում, գիտես, իզուր չի, որ դու գիտնական ես։ Ժողովուրդ ջան, դուք եք իմ ընկերները։ Հա, ես ուրիշ ընկերներ չունեմ, հասկանում եք, դուք մեկ էլ գնել եք։ Անդրանիկ ինձ մի լավ բան ասովորեցրել։ Տեղեկատվության դարա, պետք է ծառայեցնել այդ տեղեկատվությունը։ Դու այսօր քաղաք գալու ես։ Հա։ Հիմա երևի չես կարող խոսաս։ Լավ, դու գործը տարա, ես պատասխաններդ կգրահեմ։ Կարամ մի քիչ նայեմ քեզ։ Էսել այո։ Գիտես չէ, աղունը ահավոր կատաղածակ վրա։ Դե որովհետև իրան թվում է դու ես նենց արել, որ Անդրանիկը գնա։ Բայց ես գիտեմ, որ դու մեղավոր չես։ Ուղղակի դու շատ մկամոտ ես ու որոշ մարդկանց դա վախացնում է։ Բայց ինձ չէ, ես ընդհանրապես չեմ վախենում։ Դե բացի ես մեկից, ես մեկը շատ վախենալու էր, մնացածը շատ քյութ ա թվում։ Խմել թե չխմել, այս է խնդիրը։ Բո, վախեցան Յորիկ։ Նատալի։ Նատալի, ուտալի մայի փիչալի Նատալի։ Ոչ եմ խանգարում։ Ինձ երրորդ բաժակից հետո իսկ կյանքում էլ ոչ մի բան չի կարող խանգարել։ Լույսը նորա բացվում, բայց դու արդեն 3 բաժակ խմել ես։ 2 Այդ դրամային մի քիչ խանգարում ես։ Հեսա երրորդ բաժակն էլ խմեմ ու չես խանգարի։ Ես պետքա որ դու սթափ լինես, կարևոր գործ ունեմ հետդ։ Ախր դու ոչ չես հասկանում, որ ճշմարտությունը գինու մեջ է։ Եթե ուզում ես ինչ-որ հարցի ճիշտ պատասխան ստանաս, ուրեմն գինի խմի, դու շիշը։ Քանի դեռ չես խորտակվել այդ ճշմարտության մեջ, ասա ինչ ենք անելու Լևոնին։ Լևոնի։ Ինչի՞։ Նայած ինչ ես նախատեսել Լևոնի համար, ու հետո որն է իմ դերը այդ նախագծիտ մեջ։ Ինքը շատ վտանգավոր տղա է։ Վտանգավոր, որ իմ տալիայի չափ բիցեպս ունի։ Արդ, նայ։ Սիճա։ Լևոն Բաղդասարյան։ 3 անգամ դատված։ Ես կոմպրոմատ ես հավաքել։ Առավոտյան դրանը ստակ էր, ինչ-որ մեկն ա գցել։ Ինչ-որ մեկ։ Ու՞ չես գրանում, բա։ Դա կարևոր չի, կարևորն այն է, որ ճիշտ ինֆորմացիա ես անգամ ոնց որ։ Ճիշտը ճիշտ է, բայց պետոին ա պետք այցելել։ Ինչի՞։ Որ մի բաժակ էլ խմեմ, այդ հարցիդ կպատասխանեմ։ Որ ինչ։ Որ նրվեիս վրա չազդես։ Thank you.
ինչ ա կատարվում այստեղ։ Տասի ես ասեմ։ Ինչ որ մեկը դեղին շորիկը առել, ու ես կոնֆետի ոչ բոլոր գույներն ես ազում այդ դեղին շորիկի հետ։ Մոտ են։ Շորիկ չի, գլխարկա։ Մոտ ես։ Բայց կարելի է չէ՞ ստան համար մի կարևոր բան անել։ Վաղուց առևտուր չի արվել, ջրի հոսքն ապակացել կարելի է ստուգել, չէ՞։ Չմոտենաս, հեսա պետոին կկանչեմ։ Որ ինչ անի, պետոն։ Պետոն շատ լավ գծում ա, իսկ այդ ժամանակ մենք ամեն ինչ ես սենց մոտեցել ես, որ ինչ անես։ Որ հասկանաք, թե ում հետ եք խոսում, ամեն անգամ, երբ սկսում եք ինչ-որ բան արտասանել, որ հասկանաք, թե ում ա ուղված ձեր խոսքը կամ սպառնալիքը։ Լևոն ջան, պաստորեն խանութ չես գնալու, ճիշտ հասկացա։ Կգնամ, ինչի՞ չեմ գնա։ Հենց սովածացա, կգնամ։ Դե լավ, մենք գնանք։ Աղավնի, ես ոչ մի բանում մեղավոր չեմ, ես առավոտյան դրան տակ կգտա այդ թուղթը։ Ուղղակի ուզում էի ասել, որ ափսոս, որ դու իմ ուշադրությունը ժամանակին չգնահատեցիր։ Մեր մոտ ամեն ինչ կարող էր շատ լավ ստացվել։ Ես ինչ ես ասում, ես ամուսնացած կին եմ, չեմ հասկանում ինչ ես խոսում։ Էդ ինչ պիտի ստացվեր, Լևոն ջան։ Փոխանակ փարթի կազմակերպես, բոլորիս հրավիրես, կարող ես մեր բոլորի մոտ ինչ-որ բան ստացվի, հմ։ Գնացինք, ուտած բաներ էլ մի ասա։ Շատ լավ ա, աղունը սկսում ա խանդել։ Ո՞նց ա տեսքս։ Չքնաղ։ Ո՞վ է կարծում, որ մի չէ շաբաթվա վերջ ժողովուրդը կերրացնի Լևոնի։ Միտեսակ ծանոթ արտահայտություն էր, բայց կարծում եմ բոլորս հասկացանք, որ խոսքը մեր ժամանակների Լևոնի մասին է։ Այո, քի, ձեր դրույքը ընդունված է։ Իսկ ավելի շուտ, կան մարդիկ, որոնք կարծում են, որ Լևոնը կերրացվի երկու օրվա ընթացքում։ Հարգելներս, խնդրում եմ մի մտածեք բարի մասին, խաղացեք հաճույքի համար։ Այո, Լեո, Լեո խաղադրույք կատարեց երկու օրվա համար, շատ բարի, Լեո։ Պետո, մենք խոսելու բան ունենք։ Ինչ խաղադրույք է իր ընդունում։ Ինչ խոսել, ինչ խաղադրույք։ Դու բուկմեյքեր ես։ Ո՞վ ասեց։ Հենա, վրա տա գրել։ Սա քաղաք տա խոս։ Դե տենց ընկերներով զբաղվում ենք, էլի։ Ինչ ա, չի կարելի։ Էդ էլ արգել է Լևոնը, չեմ հասկանում։ Այ հենց այդ թեմայով ենք եկել, էլի, որ Լևոնը ոչ մի բան չկարողանա արգել։ Ես մեջն եմ։ Ինչ եք մտածել։ Պետում ես, այն առավոտվա ինֆորմացիան, որ տվեցի Լևոնի քրեական անցյալի մասին, բրավո, ոյակապ էր, բայց հասկանում ես, մի քիչ քիչ էր։ Ես դրա հետ կապ չունեմ։ Ու հետո ոնց ա քիչ, այնտեղ հստակ նշված ա, ոստիկանությունից վերցրած փաստեր են։ Բայց ոնց իմացար մենք ինչի մասին էինք ուզում խոսել։ Ոնց, դուք ասեցիք։ Ոստիկանության մասին, բայց ո՞վ ա բան ասել։ Դու ինչ բան ասել ես աղում։ Չէ։ Կունելուս, Պետրուս, Լեոն արդեն հոգնել ա, մի քիչ էլ արի քեզ եմ վեմ էլի։ Խմելա։ Հա, երեք բաժակ։ Չորս։ Ոնց, բասեցի, խապեցի, փոքրիկ սուտ, ոնց որ առավոտվա տեղեկատվությունը։ Մի րոպե, առավոտվա տեղեկատվությունը սուտ չէր, դա բարեխիչ մարդու դրսևորում էր։ Հա, եթե դու իշխանության կամ որևէ մկանոտ եզի մասին ինֆո գիտես, որը վնասում է հասարակությանը, պետք է անպայման տեղյակ պայլ հասարակությանը, պարզա։ Հարգեցի, պաստորեն մեր փոքրիկ էլֆը որոշել է մեզ պաշտպանել, հա՞։ Ձեր փոքրիկ էլֆը, որը հաստատ ես չեմ, փորփրել է ոստիկանության արխիվը և զգացողություն ունի, որ սա ամենը չէ։ Այսինքն, բա հիմա ինչ ենք անելու։ Երեխեք, գլխարկս լավ ա։
Չեք ուզում, հա, համակերպվեք Անդրանիկի հեռանալու հետ։ Ոչինչ, ստիպեմ համակերպվեք։ Գլխարկը ուղղակի ցնցում է։ Ինձ թվում է քեզ գինին է հիմա ցնցում։ Դու ասա, էս ինչ ենք անելու։ Բայ, դու էլ ունես դրանից։ Ոնց, դու էլ ես ստացել։ Լից։ Լավ, չկերանք, ուզում էինք խմենք։ Բոլորն է ստացել են, հանգստացեք, բայց այդ կոռումպացված պաշտոնյայից։ Ես առավոտյան տեսա, բայց Լևոնը ձեռքիցս վերցրեց, չհասցրեցին կարդալ։ Կարա, կարա, որ Լևոնը կարդաց, ինչ ասեց։ Ասեց ջրի հաշիվն է ու սկսեց բիցեպսի վրա աշխատել։ Բիցեպսի։ Այդ հեչ լավ նշան չի։ Լավ հանգստացի, չկի մանա, որ դու ես, ոտակը չի ստորագրել, չէ։ Կիմանա ջրի մարդն է բերել։ Նատալի, բա դու չես ստացել այդ հաշվից։ Հայսկականից։ Բա ես ինչի չեմ ստացել այդ հաշվից։ Դե, բարեխեշ քաղաքացին սխալ հաշվարկ էր արել։ Նվեր ջան, հիմա ինձ ինչքան է մնացել ստեղ նստեմ։ Ադե սպանի դելի, կասեմ երբ որ օրդ կգա։ Դու իսկական անգեր ես, Նվեր։ Արժիքա։ Լսի, իսկ լավ վարքի համար վաղաժամ պայմանական ազատել չի հասնում։ Լավ, երկու ժամ շուտ քեզ բաս կթողնեմ։ Դե ուրեմն նարդի բեր մի հատ գցենք։ Նարդի։ Բաժակուրը։ Տարար հետը դմբո, դու ասա կարճ ենք խաղում, թե երկար։ Դու որն ես լավ խաղում։ Ես կարճ, հասկացա, ուրեմն խաղում ենք երկար։ Ուրեմն երեխեք, ամեն մեկս գնում ենք մեր սենյակներով, ու մտածում ենք 10 պատճառ, թե ինչու պետք է Լևոնը հեռանա այստեղից, ու երեկոյան ինչ… Ոնց, Լևոնը գնում, ա… Կարուսիկ ջան, Լևոնը երկու ամսով գնում է խոպան։ Կարա, ուշադիր նայիր ինձ ու համաձայնվի այն ամեն ինչի հետ, ինչ որ ես եմ ասում, լավ։ Լավ, բայց… Ինչ բայց, կարա սա կյանքի ու մահի հարցա, նայի ինձ ու համաձայնվի։ Աղուն ջան, մի րոպե ես փորձեմ էլի, ի վերջո տարական դասարանում դասավանդելու փորձում եմ։ Կարուսիկ ջան, եթե դու խոսք ես տալիս, որ Աղունիկ մորաքույրը ինչ ասի կլսես, ես քեզ կտանեմ մոլ ու կառնեմ դեղի սիրունիկ շորիկ։ Ոխ, լուրջ։ Համել ոսկյա զարդեր։ Կմերն եմ, ինչ պետք անեմ։ Ես էլ կեզ վեցը, ես բան չոր եղել, ես որ իմ օրնա։ Ես ուղակի մանթրաշ եմ, չի գիտեմ։ Դե մի հատ է խաղանք։ Լավ, արի ես վերջիններ ինչ-որ բանի վրա խաղանք, որ հետաքրքիր լինի։ Օրինակ։ Դե, եթե դու կրես մի շաբաթ ինչքան ուզենաս քո հետ խաղամ։ Հա, լավ, այս եթե կրվեմ։ Դե դժվար կրվես, բայց լավ, եթե կրվես, ինձ մաքուրոթի կտանես։ Այսինքն։ Դե մեկ-մեկ կալանավորներին տանում են, չէ՞, մաքուրոթ շնչելու։ Դե, դու գիտես ոնց։ Այնոր դեք կարանք չխաղանք, լավ, ես էլ հավես չունեմ, արի փագենք։ Լավ, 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 արի խաղանք, քո ասածնա։ Բայց մի բան էլ պետք է խնդրեմ խաղի սկզբից։ Ինչ։ Նվեր, նվեր, ընտիր սուրճ ես պատրաստում։ Գիտես գաղտնիքը որնա, չեմ թողնում, որ միջև վերջ երա։ Լսի, ինձ մեկ-մեկ թվում ա, դու հատուկ դպրոց ես գնացել, որտեղ կյանքի ամենակարևոր բաներն են սովորացնում։ Դե լավ, դե վերջացրու։ Մերսի սուրջան։ Խնդրեմ իմ իմաստուն բարեկամ։ Դե խաղա։ Ինչ խաղամ, կրես իրեն։ Այդ ստացվեց։ Հիմա պաստորին գնում ենք զբոսանքի։ Պաստորեն։ Պետո։ Պետո ուր ես գնում։ Աղուն ջան, ամեն ինչ նորմալ ա, շտապ տեղ եմ գնում գամ։ Ոնց, շեղվում ենք մեր պլանից։ Աղուն ջան, նախ եւ առաջ պետք ա մեր պլանը ուժեղացնել։ Պլան Բ մտածել, հասկանում ես։ Այդ Լևոնը արդեն գիտի մեր տեղեկատվական պայքարի մասին։ Հիմա մի նոր պատմություն ա հորինելու։ Ասենք թե կարող ա պարզվի, որ գազանանոցից երեք հատ նապաստակ ա փախել ու ինքը դրա համար նստել ա։ Ու հանկարծ այդ Նատալին ու Կարան հալվեն այդ Բանդերասի հմայքի տակ։ Բա հիմա ինչ ենք անելու։ Աղուն, ինֆորմացիան կարևոր ուժ ա։
ու ես հիմա ինչքան հնարավոր է պետքա կարևոր ու փաստաց ինֆորմացիաներ գտնեմ, որպեսզի հասարակության ուշադրությունը գրավեմ իմ կողմ։ Ցանկացած դուր պետք է ունենալ բանալին, ուղղակի այդ բանալին պետք է լինի նուրբ եւ ունիվերսալ։ Լյով, ինչ ես ուտում? Հատուկ սնունդ։ Լյով, դու բարի ես, չէ՞։ Նայեց ու մանդեպ։ Մի կողմից նայում եմ, նենց պուպուշն ես ու բարի, մյուս կողմից էլ… Դու մեզ վնաս չես տա, չէ՞։ Եթե չփորձես ուտելիքս խլել, չէ։ Կարա։ Հա։ Մի րոպե կգաս։ Կներես Լևոն, զուտ կանացի հարցեր են։ Պաստորեն քեզ առանց վերահսկողության չի կարելի թողնել մարդկանց շրջապատը։ Ինչի՞։ Որտեղ ինֆանտիլ ես։ Հեշտ ես ընկնում ազդեցության տակ։ Ինֆա ինչ։ Մի խոսքով մտածի միայն դեղին շորիկիդ մասին։ Այսօր ամբողջ օրը ուրիշ ոչ մի բանի մասին չմտածես, լավ։ Դեղին շորիկ, դեղին շորիկ, դեղին շորիկ։ Ինձ մեկուսացնելը ձեզ բան չի տա։ Ինչ մեկուսացնել, Լևոն ջան։ Ես իմ։ Մեկ-մեկ թվում է փորձում եք ինձ հեռու մնալ։ Մեկ։ Ո՞չ ես կժվել։ Ո՞նց կարելի այդ հմայիչ տղամարդուց հեռու մնալ, չէ՞։ Այ, աղջիկներ, ուրեմն պետք է գնաց ինչ-որ անհասկ… Գնաց խանութ գա։ Ազնիվ հաղթանակեր, գնում ենք մանգալում։ Ինչ ասեմ։ Գնանք ձերքերդ։ Այսինքն… Այսինքն ձեռնաշղթա պետք է հագցնեմ։ Բայց նվեր… Կանոնակար կա։ Լավ եղանակը։ Ոնց էի կարոտել արևը, պետք է շուշուտ դուրս գանք ստեղ։ Չգիտեմ, կանոնակարգը չի թողնում։ Ես կատակ եմ անում։ Նվեր ջան, ես գիտեմ, որ դու շատ յուրահատուկ անձնավորություն ես, որը կանոնակարգը շատ ավելի մոտ է ընդունում սրտին, քան դա պահանջում է ողջամտության սահմանը։ Մերսի։ Խնդրեմ, ես քո ցավն էլ տանեմ։ Լսի, կարող եմ մի հատ տղամարդկան սենյակ գնանք։ Այսինքն։ Այսինքն լիքը ջուր եմ խմել, Նվեր ջան։ Չես կսա էլի ես ուզում։ Հազուկարան ես ուզում։ Մի այս հիշացրու երկուսով նայենք, էլի ինչ քնություն են հանձնում վերահսկող դառնալու համար բանտում, հմ։ Լավ։ Ինչ եղավ պետոն, արդեն երկու ժամա չկա։ Հաստատ գնացել է երկու շապատվա առև տունանի, ինձ էլ մի համով բամբերի։ Կարա, խանութ չի գնացել պետոն։ Հա, չասեցիր, ուր էր գնացել պետոն։ Գնացել է նորություններ բարձի, վերագրողական հետաքննությունը անցկացնելու։ Նորից։ Դես անգամ լուրջ էր տրամադրված, կամ էլ առավոտից լավ հաց հետ կերել։ Հա։ Ինձ թվում է, որ ժամանակն է մենք բոլորս խոսենք։ Ես գիտեմ, որ իմ դեմ դավադրություն է պատրաստվում։ Լևոն ջան, ի՞նչ դավադրություն։ Դու չգիտես, որ մենք գժվում ենք քո… Կարող ոչ մի բան չես ասել… քո ինտելեկտի համար։ Այս թերթիկը ոչ մեկին ծանոթ չի, ինչ որ մեկը տեղեկատվական պայքար է սկսել իմ դեմ։ Սա ոստիկանության խաղված կա, որտեղ նշված է, որ ես բերման եմ ենթարկվել քաղմաս հասարակական կարգը խախտելու համար, բռնի ուժ կիրառելու համար, ու ձեզ երևի թվում է, որ ես վայրենի խուժան եմ։ Մենակ չասես, հա, կուրսեցի ուսանողուհի ես փրկել, հոգնեցինք այդ քո պատմություններից։ Հա, ճիշտ է, հոգնեցինք, ասա այս անգամ ում ես փրկել։ Լևոն ջան, կարան ուղակի ուզում էր ասել, որ ավելի մանրամասն պատմես։ Դե ուրեմն լսեք, ես եղել եմ քաղաքացիական ակտիվիստ, մասնակցել եմ կանաչ գոտիների դեմ պայքարին, էլեկտրոէներգիայի գնի աճի դեմ պայքարին, բոլոր անգամներին ինձ բերման են ենթարկել կամ Բաղրամյանը փակելու, կամ հանրային այլ միջոցառումների մասնակցելու համար։ Չենք վճարի 150 դրամին էլ եք մասնակցել։ Այո,
Ох. Ու դրա համար քեզ գրանցել են որպես խուլիգան? Այո. Թե չեք հավատում, կարող եք փնտրել ինտերնետում, որը կարծեմ դեռ կա։ Ես է ցույցերի մեջ կամ նկարներում։ Փաստորեն, էլի մենք մեղավոր դուրս եկանք։ Կամ պետա։ Բարձրացես։ Ո՞նց ես, Լևոն։ Հանգստացի, ինքը արդեն ամեն ինչ գիտի։ Հետո, պետչի ըն վրա կեղտման գալ։ Ցանկացած փաստի դեմ ես ունեմ հակապաստարկ։ Ահա, ու որ նա դա։ Քաղաքացիական ակտիվիստ է։ Իսկ Երևանի թիվ 3 հոգեբուժարանը ինչ-որ բան ասում է Լևոնին։ Որտեղից։ 3 ամիս բուժվել է խիստ պայմաններում, հասարակության համար վտանգավոր եւ ագրեսիվ պահվածքի համար։ Սարկած է ժողովուրդ, չեք հասկանում։ Մասնավորապես ագրեսիվ վարկագիծը ցուցաբերում այն ժամանակ, երբ որ չեն ընդունում իր գերակայությունը։ Սուտա։ Ասեմ ավելի, կոտրել է բուժ աշխատողի ոտքը եւ վայրենաբար կրծոտել բուժգրոջ աջ կուրծքը։ Իկտեր եղավ, ես իրան մերը ասելով, որ ինձ ուտելու ժամանակ կպտել, չի կարել։ Այդ անտերը պրոտեինը, պիտի ժամանակին տեղասնի, որ այս մեմ չէ, ուրեմ եմ, չէ։ Լրագրողական հետաքնության չորփաստեր։ Ապրես, Պետրո, լրիվ երկյուն պուարում ես։ Մերսի։ Բա հիմա ինչ ենք անելու։ Մի անհանգստացեք, նա հիմա զինված չի, իսկ մենք միասին ենք ու ուժեղ։ Համել ասեմ, որ նրա անկետայի մեջ լրացված էր, որ իր ագրեսիային օպաները բռնում է շապատը 1 անգամ, իսկ դա նշանակում է, որ դեռ 1 շապատ ունենք։ Ինչ ուզ ունի, չէ՞, ինֆորմացիա։ Որտեղից ես բերել այդ ամեն ինչը։ Հետո կասեմ։ Նալբադյան Խանջյանի կողմերից, կամաց։ Հա։ Սուր, իսկ ես պատմել եմ, որ փուչուր ժամանակ կզում էի ֆուտբոլիստ դառնայի, մեր բակի Ռոնալդոն էի։ Սուր? Happy birthday, happy birthday, այսօր։ Ծնունդ շնորհավոր, Անդրանիկ ջան, մերսի, մերսի։ Մերսի, մերսի։ Merci, merci. Merci, merci. Merci, merci. Ah! Lava elime la caprela. Voci aman levan alca, voci ban. Uvaki, carasgas, cochi pav. Avel pacas, crec. Oh!